şu an? Üçüncü, üçüncü. Üçüncü araç mı? Ay gitti. Արտաշատ, Նորաշեն, որոնցում եւս երևում են հորդառատ անձրևի հետևանքով հեղեղված այգիներ։ Հիշեցնենք, որ երեկ Արագածոտնի մարզում ուժեղ կարկուտ էր տեղացել։ Գնում արդեն։ Էլ գյուղում էլ ոչ մեկն է չի անում։ Նախանցած տարի որ կարկուտ է եկավ, 2 հեկտար հող ունեի, ում խնդրում էի, որ ասեմ մշակեք, ասում են չենք ուզում։ Ոչ մեկն է չեն ուզում էլ հող մշակեն։ Դրանով է գյուղատնտեսությունը գնում է, վсё։ Նենց Դա անհնար է։ 7 օր, ուրեմն պաշտպանվություն։ Մի խոսքով շաբաթ օրվանից լավ եղանակներ կլինի, բայց համենայն դեպս այս մի 3-4 օրը շատ ուշադիր եղեք, ինչ հնարավոր է, պատրաստ եղեք ամեն ինչի։ Ես ուրիշ բաներ Մուրադն ասում, ասում է, եսի մեզ երևի թազա գցա ծառու ա, իմի մերն ա։ Առու չի, գետ ա, բայց հաստատ թազա ա գցած։ Գցած էլ չի է, ժայթքած։ Դու մի ասի, վիդեոն չէի միացրել, դուք միայն տեսնեիք անտառային իմ ասում ինչ կարգ էր հորդում։ Ու սենց իջնում Կտամ կայծակի ժամանակ շատ դուրս չգաք, երկաթներից բաներից հեռու մնացեք ու նմանատիպ բաներ։ Դե լավ, բոլորդ հերթա գրանցվեք իմ ուղիղ իմ YouTube-յան ալիքում ինչքան շատ մարդ կգրանցվի։ Թռչող օդանավին։ Դեպքը տեղի է ունեցել մայիսի 13-ի երեկոյան 20:20-ի սահմաններում։ Ինֆոյին ուղևորներից մեկը Չեմ հավաքում, հեսա ես մի երկու ժամից էս ցելոֆանները կքաշեմ, որտեվ արդեն դուք ինչպես հասկացաք, հեղատիպ անձրևներ, կարկուտ բան, կայծակներ կլինեն։ Դե իմ ապահովություն նախօրոք պետք է կատարվի, որը ես անելու եմ։ Արի, Բելկա, արի, արի, Բելկա, արի, արի։ Ժողովուրդ ջան, կարկուտ եկավ, ամբողջը ջարդեց արդեն, նայ, բարդին կոտրվել ա, գցե ներքև։